Մինչև օգոստոսի 31-ը երկար սպասված շահավետ եռանկյուն ակցիայի շրջանակում ստացեք բացառիկ պայմաններ դուռ, լամինատ և պաստառներ միասին ձեռք բերելու համար։ Ելի գործընկերներ, խոսքը վերաբերում է նախորդ քննարկվող հարցին։ Ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնում ընտրվելու համար առաջարկվել է Հայկ Կոնջորյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 105 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 91-ը, քվեատուփում առկա էր 91 քվեաթերթիկ, որոնցից անվավեր է ճանաչվել 0-ն։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Հայկ Կոնջորյան կողմ 63, դեմ 28։ Շնորհավորում եմ, պարոն։ Որոշումը կայացված է, շնորհավորում եմ։ Պարոն Կոնջորյան, եթե խոսք ունեք ասելու, խնդրեմ։ Շնորհակալություն վստահության համար։ Կրկին շնորհավորում ենք, պարոն Կոնջորյան։ Ես ինձ այստեղ միայնակ էի զգում, ուրախ եմ, որ միացաք ինձ։ Իսկ այժմ